Աբակ Քիդս Սևան-ի թիմը օլիմպիադայից վերադարձել է հաղթանակով։ Նոյեմբերի 29-ին Երևանի Արմենիա Մարիոթ հյուրանոցում անցկացվել է Աբակ+ ընկերներ 2022 մենթալ թվաբանության համահայկական օլիմպիադան, որին մասնակցել է մենթալ թվաբանությամբ զբաղվող 5-ից 15 տարեկան 320 սան, ինչպես Երևանից, այնպես էլ Մասիսից, Աշտարակից, Հրազդանից, Ծաղկահովտից, Բամբակաշատից, Սեւանից, Գառնիից, Ալավերդիից, Շնողից, Մեծամորից, Արմավիրից, Գյումրիից ու Սպիտակից։ Մասնակիցները մրցել են երկու հոսքով, ըստ տարիքային խմբերի ու մենթալ թվաբանության բարդության աստիճանների։ Իրենց տարիքային խմբում ու աստիճաններում լավագույն արդյունք ցուցաբերած սուպերչեմպիոններն արժանացել են դրամական պարգևների։ Աբակ Քիդս Սևան-ի թիմն այս անգամ էլ պատվով հաղթարել է իր առջև դրված խնդիրը։ Սևան-ի թիմում էին նաև պարապմունքներին օնլայն ձևաչափով միացող երեխաներ Երևանից, Դիլիջանից։ Օլիմպիադային Սևան-ի թիմն ունեցել է մենթալ թվաբանության սուպերչեմպիոն Էրիկ Բաբաջանյանը, դեռևս առաջինը եւ միակը Սևանում։ Մենք եմ հրավիրում Արտավազ Հովանիսյան, չեմպիոն Գյումրի, Տաթևի Կարագյան, Շնոր, Դավիթ Գուբանյան, Սևան, Արեն Հովանիսյան, Սևան, Լավա Գևորգյան, Սևան, Դիլիջ Ռաստյան, Սևան, Սյուզան Հարությունյան, Սևան, Գևորգ Սուքյանյան, Ալավերդի։ Սուպերչեմպիոն կարող են դառնալ մենթալ թվաբանության բարդագույն աստիճաններում մրցող երեխաները, ինչին կարելի է հասնել միայն տարիների ամենօրյա պատասխանատու աշխատանքի շնորհիվ։ Սուրեն Բարսեղյան, Գնելովանյան, Սևանի TV-1 հեռուստաընկերություն, Գեղամաղուր։